Tnayin ashxatanq, anglaren, 4-rd dasaran, das 7c. Anglarenum you yev i tarri miatsutyuna kartumenk you. True, flu, blue, glue. Study the words, sovorumenk barrera. Sword, tur, shield, vahan, needle, aser, button, kochak, solder, zinvor, thumb, boot, true, ճշմարիտ. To like, սիրել, հավանել, to be said, տխուր լինել, to go for a walk, գնալ զբոսնելու. Tom Thumb, առաջին մաս. This story is very old. Այս պատմությունը շատ հին է. It is not true, but many children like it. Այն ճշմարիտ չէ, բայց շատ երեխաներ սիրում են այն. A husband and a wife had no children, and they were very sad. Ամուսինն ու կինը երեխաներ չունեին և շատ տխուր էին. There were many nice flowers in their garden. Նրանք գեղեցիկ ծաղիկներ ունեին իրենց պարտեզում. And one day they found a little boy in one flower. Եվ մի գեղեցիկ օր նրանք մի փոքրիկ տղա գտան ծաղիկներից մեկի մեջ. He was as small as a man's thumb. Նա այնքան փոքրիկ էր, որքան մարդու մատը. They called him Tom Thumb. Նրանք անվանեցին նրան Tom մատնաչափիկ. Tom's mother was very happy. Tom-ի մայրը շատ երջանիկ էր. She made nice clothes for her boy. Նա գեղեցիկ հագուստներ կարեց տղայի համար. He had a green coat and yellow trousers. Նա ուներ կանաչ վերարկու և դեղին տաբատ. On his head he had a yellow hat. Իր գլխին նա ուներ դեղին գլխարկ. His mother made little boots for him. Նրա մայրը նրա համար կարել էր, պատրաստել էր փոքրիկ կոշիկներ. Tom liked his clothes. Tom-ը սիրում էր իր հագուստները. But he wanted a sword and a shield. Բայց նա ցանկանում էր ունենալ սուր և վահան. He wanted to be a soldier. Նա ցանկանում էր լինել զինվոր. Mother gave him a needle for a snort and a button for a shield. Մայրիկը նրան տվեց մի ասեղ, սուրի փոխարեն, և մի կոճակ, վահանի փոխարեն. One day he went for a walk. Մի օր նա գնաց զբոսանքի. He met two men. Հանդիպեց երկու մարդու. He did not know them. Նա նրանց չգիտեր, չէր ճանաչում. Mind, հիշեք, children. Երեխաներ, is the plural for child. Երեխա բառի հոգնակին է, որը բացառություն է և չի կազմվում s-ով. Child-ը դառնում է children. Men. Men-ը men բառի հոգնակին է, տղամարդիկ. It is the plural for men. Տղամարդ բառի հոգնակին կազմվում է a տառը ձևափոխելով i-ի. As, as. Այնպես, ինչպես, այնպիսի, ինչպիսի. He was as small as a man's thumb. Նա այնքան փոքրիկ էր, որքան մարդու մատը. Վարժություն 8. True or false? Ճիշտ է, թե սխալ? A husband and a wife had many children. Ամուսինն ու կինը շատ երեխաներ ունեին. It's false. Սխալ է. They were very sad. Նրանք շատ տխուր էին. Ճիշտ է. It's true. They found a boy in their yard. Նրանք գտան տղային իրենց բակում. It's false. Սխալ է. Tom was a big boy. Tom-ը մեծ տղա էր. Սխալ է. It's false. Tom's mother made clothes for him. Tom-ի մայրը նրա համար հագուստներ պատրաստեց. Ճիշտ է. It's true. Tom's clothes were very nice, but he didn't like them.
Թոմի հագուստները շատ գեղեցիկ էին, բայց նա դրանք չէր սիրում։ Սխալ է, it's false. Tom wanted a sword and a shield. Թոմը ցանկանում էր ունենալ մի սուր և մի վահան։ Ճիշտ է, it's true. Վարժություն 9. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները։ Ես միայն կթարգմանեմ, քանի որ նախադասությունները դասից են, դուք կընտրեք դրանց շարունակությունները։ It is not true, but many. Սա ճշմարիտ չէ, բայց շատ. A husband and a wife had no children and they. Ամուսինն ու կինը երեխաներ չունեին, և նրանք. One day, they, մի օր նրանք. He was as small, նա այնքան փոքրիկ էր. He had a green, նա ուներ կանաչ. Tom wanted a, Թոմը ցանկանում էր. Mother gave him a, մայրիկը տվեց նրան մի. Վարժություն 10. Choose the right word. Ընտրեք ճիշտ բառը. A husband and a wife had no children. Ամուսինն ու կինը երեխաներ չունեին. One day they found a boy in a flower. Մի օր նրանք գտան մի տղայի ծաղիկի մեջ. He had a green coat. Նա ուներ կանաչ վերարկու. He had yellow trousers. Ուներ դեղին տաբատ. He had a yellow hat. Նա ուներ դեղին գլխարկ. His mother made little boots. Նրա մայրիկը պատրաստեց փոքրիկ կոշիկներ. She gave Tom a needle for a sword. Նա տվեց Թոմին ասեղ սուրի փոխարեն. She gave Tom a button for a shield. Նա տվեց Թոմին կոճակ վահանի փոխարեն. Վարժություն 11. Make up sentences with the mixed words. Կազմեք նախադասություններ խառը բառերից. This story is very old. Այս պատմությունը շատ հին է. The husband and wife had no children. She was very happy. He had yellow trousers and green coat. He liked his clothes. He wanted a shield and a sword. He did not know them. Վարժություն 12. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Հարցերին դարձյալ չեմ պատասխանի, պատասխանները կընտրեք դասից, միայն կթարգմանեմ հարցերը. Is the story old and true? Պատմությունը հին էր և ճշմարիտ. Where did the parent find Tom? Որտեղ գտան ծնողները Թոմին? How small was Tom? Որքան փոքրիկ էր Թոմը? Was Tom's mother happy? Թոմի մայրիկը երջանիկ էր? What did she make for Tom? Ինչ նա արեց Թոմի համար? What color was his head? Ինչ գույնի էր նրա գլխարկը? What had he for a sword? Ինչ ուներ նա որպես սուր? What had he for a shield? Ինչ ուներ նա որպես վահան? What did Tom want to be? Ինչ էր ցանկանում դառնալ Թոմը? Remember, հիշեք, you have 5 fingers on your hand. Դուք ունեք 5 մատ ձեր ձեռքի վրա. Մատների անուններն են տրված. Thumb, boot, index finger, ցուցամատ, middle finger, միջնամատ, ring finger, մատն է մատ, այսինքն մատանու մատը, little finger, փոքրիկ մատը ճկույտ.